Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի մայիսի 10-ից 13 Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 120 դեպք, այդ թվում 13-ը նախկինում կատարված։ Մասնավորապես մարմնական վնասվածք հասցնելու 25, խարդախության 18, անձնական ունեցվածքի գողության 15, ծեծի 12, թմրամիջոցի հայտնաբերման 7, սպանության սպառնալիքի 6, խուլիգանության և պաշտոնյական լիազորությունների չարաշահման 3 հական, անձի առևանգման, յուրացման կամ վատնման, ապոյնի ծառահատման ու գույքի դիտավորությամբ վնասման 2 ական, կողոպուտի բնակարանային գողության, շորթման, ավտոմեքենա փախցնելու, պաշտոնյական կեղծիքի կամ անփութության, բժշկական պարտականությունները չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու, ինքնիրավչության, ինքնասպանության հասցնելու, ապոյնի կերպով գազային սառը կամ նետողական զենք կրելու և պաշտոնատար անձ չհանդիսացող հանրային ծառայողի կողմից ապոյնի վարձատրություն ստանալու 1 ական դեպք։ Հայտնաբերվել է 2 անհետ կորած, 3 հետախուզվող, կամավոր ներկայացել է 4-ը, գրանցվել է զենքզինամթերքի կամավոր հանձնման 3 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 7, մարմնական վնասվածք հասցնելու 3, ավտոմեքենա փախցնելու 2 և ավազակության 1 դեպք։ Անցած 3 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 33 պատահար, ինչի հետևանքով 3 մարդ զոհվել է, 41-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։